Ահա այսպես տերունական աղոթքով սկսվեց կոռուպցիոն հանցագործությունների կանխարգելման, բացահայտման և քննության առանձնահատկությունները թեմայով փնջային 5-րդ խորհրդակցությունը, որը նախագահում էր Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը։ 4 շարունակական փնջային խորհրդակցությունների արդյունքը եղավ այն, որ դրանք դարձան ավելի գործնական եւ ի տարբերություն մյուս բոլոր միջոցառումների նվիրված տարբեր թեմաների, այդ թվում նաև կոռուպցիայի, այս փնջային խորհրդակցությունները ունեն առանձնահատկություններ։ Այդտեղ ներգրավված են իրավապահ մարմինների ներկայացուցիչները, ողջ իրավական համակարգը։ Այսինքն նրանք, ովքեր անմիջականորեն պիտի քրայիրավական միջոցներով պայքարեն կոռուպցիայի դեմ, կոռուպցիոն դրսևորումների դեմ։ Կոռուպցիան կարողեցակել պետական մարմինների, քաղաքացիական հասարակության, մասնավոր սեկտորի և կապիտալի աղբյուրի ոլորտներում, որտեղ կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարը հնարավոր է իրականացնել միայն համախմբվածությամբ և միասնական ջանքերով։ Կոռուպցիայի դեմ տարվող պայքարն այսօրվա ամենաարդյունական հիմնախնդիրներից մեկն է, և պատահական չէ, որ վերջին տարիներին իրավապահ մարմիններն իրենց ջանքերը համախմբել են այս ուղղությամբ տարվող պայքարի բարելավման ուղղությամբ։ 2007 թվականի ընթացքում Հանրապետությունում գրանցվել էր կոռուպցիոն բնույթի 171 հանցագործություն, և ընդամենը այդ հանցագործություններից 7-ն էին կաշառակերության դեպքեր։ 2008 թվականի նույն ժամանակահատվածում իրավապահ մարմինների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում գրանցվել է 392 կոռուպցիոն հանցագործություն։ Իսկ 2009 թվականի 9 ամսվա ընթացքում գրանցվել է 500 բացահայտված դեպքեր, որոնցից 57-ը կաշառակերության և 75-ը պետական դիրքի չարաշահում է եղել։ Խորհրդակցության սկզբունքներից մեկն էլ այն է, որ շեշտը դրվում է հակակոռուպցիոն պայքարում սպասվելի գործնական աշխատանքների և ծրագրերի վրա, այլ ոչ թե այն ամենի, ինչն արդեն իրականացվել է այդ ուղղությամբ։ Զեկուցողներն իրենց ելույթներում նշեցին ինչպես բացահայտված դեպքերն ու դրական տեղաշարժերն, այնպես էլ արկաթերություններն ու բացթողումները, որոնք դժվարացնում են հակակոռուպցիոն միջոցառումների գործընթացը։ Ներկայացվեցին Երևանի վարչական շրջանների, ինչպես նաև մարզերի դատախազությունների կատարած բացահայտումներն ու հարուցված քրեական գործերը։ Չկա ձևավորված միասնական մոտեցում, դրանից բխող բոլոր բացական հետևանքներով։ Եվ նկատի ունեցեք, այս մոտեցումները միասնական չեն ոչ թե միայն մեկ առանձին վերցրած, ասենք, համակարգում դատախազության կամ ոստիկանության, այլ ընդհանրապես իրավապահ ողջ համակարգում։ Իսկ մոտեցումների տարբերությունը իրավական ակտերի ոչ մի գուցե հստակության արդյունքում տարաբնույթ մեկնաբանությունները, դա արդեն իսկ կոռուպցիոն ռիսկ է իրենից ներկայացնում։ Եվս մեկ անգամ խորհրդակցությունը նպաստեց Հայաստանում հակակոռուպցիոն պայքարի լայնածավալ աշխատանքների և այս ոլորտում դրական տեղաշարժերի հեռանկարին։